դուք կարող էիք պարլամենտը դելեգիտիմացնել ձեր վարքագծով, վայր դնելով ձեր մանդատները։ Չի կարող գործել, առավել ևս գնալ պարլամենտական տարբեր, հիմա էլ Եվրոպայի բանը սիրաշահել այդպես վերաբերմունքը, դելեգիտիմ ազգային ժողով, որտեղ չկա ընդդիմություն։ Եթե բոլորը վայր դնեին, կլիներ այդպես միայն իշխանությունից բաղկացած ազգային ժողով, ստիպված էին լինելու գնալ նոր ընտրությունների, նոր բան փոխելու եւ այլն։ Հիմա կասեք, էլի կընտրվեին, կարող է։ Ու այո, ընտրություններով պիտի իշխանություն փոխվի։ Այդ ժամանակը կօգտագործեիք, մարդկանց հետ կաշխատեիք։ Ինչ ասեմ, որ դուք ընտրություններով իշխանություն պետք է փոխվի, նշեցիք, բայց ասում են, որ օրինակ ընտրություններով հնարավոր չի իշխանություն փոխվի, հնարավոր տարբերակը միայն իմպիչմենտն է, հանրապետականների տեսակետն եմ ասում, հա, պատիվ ունեմ խմբակցության։ Իմպիչմենտը պիտի ունենա հանրային աջակցություն ժողովրդի։ Չունի։ Որ ունենար, արած կլինեին։ Երբ որ սրբազան շարժումն էր, այդ օրերին մարդիկ փողոցում էին, որովհետև վստահում էին ում սրբազանին։ Այդտեղ հավաքվել էին մարդիկ, որոնք քաղաքական հակառակորդներ են եւ նույն առույով չի հոսում իրենց ջրերը։ Շատեր այդ թվում մենք էինք այդտեղ շատերի կողքին, ում հետ չեմ գնա քաղաքական ճանապարհ։ Բայց ժողովուրդը փոփոխություն էր ուզում, վստահում էր սրբազանին, ինչպես նաև ես, ու մինչև այսօր էլ շատ ցավում եմ, որ այդ դա հնարավորությունները, որը կարող էր ստացվել ու չստացվեց, բայց ինչու հենց սրբազանը, որովհետև մարդը հարգանք ա վայելում, մարդը նախկինում թալանի մեջ, կոռուպցիայի մեջ չի եղել, մարդը ճնշումներ չի գործադրել խոսքի, ազատ խոսքի նկատմամբ նախկինում, որ հիմա էլ ի վիճակի ա եղել մեծ բազմություն հանել փողոց։